Այս քանի որ նախագահի մեքենան է, ոնց որ կուսակցության, այնպես է ստացվել, որ ոնց որ կարևոր է էլի իրան մաքրելը։ Նախագահը զբաղված է, շատ կարևոր հրովարտակներ է տալի կողքի վրա։ Ոնց որ ես է քանի որ ընդամենը վերահսկիչ հանձնաժողովի անդամ եմ, ոնց որ տենց ստացվեց, ես մաքրեցի։ Ինչ եղավ այս Արամին։ Գնանք իրար հետ լվանք, էլի։ Փողս պրծավ։ Հա։ Բայց կա մոտը։ Նե, ասեմ ինչ բեջեր կա, ակտիվիստ կա, բանուգոր չունեմ կա, տորք անգեղ կա, քարտուղար կա, Շերլոկ կա, գործ տվող կա, ջահել կա, կլասիկ կա, Gen Z-ով մի բան չկա, ինչ գազան կա, աշխատասեր, աշխատասեր կա ու վետերան կա։ Ամեն ինչ է, ցուցակի կազմման մեր պրոցեսը, էդի սկսենք։ Դե դա առանձին չի։ Հա, չէ, մեջն է իրականում։ Իրականում առանձին է։ Լավ, արի առաջինը գրենք հետևյալը։ Հանդիպումներ փոքր ուժերի հետ։ Հա, ասեմ գրեմ։ Հետ։ Ստեղ մենք ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք իրանց հետ գնանք վիդեոյով, չէ՞, տենց հանրային լինի այս հանդիպումը։ Հա, իրարից թափանցիկ առանց պայմանավորվածությունների։ Լինի հանրային, առանց պայմանավորվածությունների։ Օրակարգը մեր կողմից առաջարկվող, հիմա կարող է իրանց զանգենք, իրանք ինչ-որ կետեր ասեն, բայց մեր կողմից առաջարկվող օրակարգը ստեղ այն է, որ ոնց որ ծանոթանանք։ Երկրորդը, քանի որ իրանք փոքր ուժեր են, ոնց որ պետք է փորձենք մեր օրակարգը իրանց համոզել, որպեսզի լավ օրակարգ է, եկեք կպեք այդ օրակարգին։ Հա։ Դա է։ Հա։ Միանալ մեր շարժման կուսակցությանը։ Հա, միանալու ձևն է, միանում են սենց, առաջին, հայտարարում են, որ չեն մասնակցել ընտրություններին որպես կուսակցություն, Հա, չէ՞։ Ու սա բան չի, էլի, ոնց որ, նենց չէ, իրանք սրանով ինչ-որ վարկաբեկվում են, տիպը մենք մեծ ենք, իրանք փոքր են, մենք իրար կլանեցինք, вообще դրա մասին չի խոսում։ Այսինքն full հավասարի մասին են խոսում, զուտ մենք ինչ-որ մի հատ օրակարգ ենք գտել, որը մեր կարծիքով ոնց որ աշխատող է։ Մեկ։ Երկրորդը, ասում մեր ցուցակը կազմելն է։ Երկրորդը, ոնց է կոչվում, նախընտրական ցուցակ։ Նախընտրական արժե ցուցակը կազմելն է։ Ընտրական։ Հա, ընտրական արժե ցուցակ կազմելն է։ Երրորդն էլ վարչապետի թեկնածուն է։ Ու պրիտոմ է դրանք երկուսը ինձ թվում է առանձին кейսեր են, էլի։ Որովհետև Ընտրական ցուցակի կազմ։ Նայ, օրինակ ընտրական ցուցակի թեմայի մեջ ինձ թվում է բաներն է, որ շարժման անդամներ մասնակցած, ինչ որ ելույթներ, ֆորմատ կնախատեսեն, մարդիկ ինչ որ կխոսան, այս կանեն, այն կանեն, այն կանեն, դրա հիման վրա ընտրություն կանենք, այդ ցուցակը կկազմենք։ Բայց վարչապետի թեկնածուն ոչ թե իմ կարծիքով ինչ որ ուրիշ ֆորմատ պիտի լինի։ Չէ, գիտե ինքնասահմանափակող փաստաթուղթ է։ Մեր ընտրության իմաստը կայանալու է նրանում, որ մարդիկ տան վստահության այդ քվեն, որ վստահում են, որ այսի չի գնալու, դե պատգամավոր մնա, մանդատը դնելու է։ Թեկնածու լինելը գումար 50,000։ Այո։ Ընտրող լինելը Ահա պայմանական 100 դոլար դնենք։ 5000։ 5000։ Այս նախնական իդեա է, մի հատ կքննարկենք։ Բայց էսի ինձ թվում է շատ լավ բան։ Շատ լավ։ Այս քանի որ նախագահի մեքենան է, ոնց որ կուսակցության, այնպես է ստացվել, որ ոնց որ կարևոր է էլի իրան մաքրելը։ Նախագահը զբաղված է, շատ կարևոր հրովարտակներ է տալի կողքի վրա։ Ոնց որ ես է քանի որ ընդամենը վերահսկիչ հանձնաժողովի անդամ եմ, ոնց որ տենց ստացվեց, ես մաքրեցի։ Հենց ձախ մասն է մաքրել։ Հա, կներեք, պարոն նախագահ։ Վերջ։ Եթե ձեզ դուր չի գալի, արդեն ձեր պրոբլեմն է։ Սա։ Այս անվճար գովազդ է ծառայելու բոլոր մարդիկ, ովքեր Երևանում կամ մարզերում ապրում են ու այս տպերով կպտտվեն, մնացած մարդիկ ուղղակի նայելով մեքենային, սկանավորելով այս QR կոդը, կայցելեն մեր կայք ու բոլոր նորություններին կծանոթանան։ Քանի որ բոլորին դեմ եմ այս պահին այնքան հələ ֆանդրեյզ չի արել, որ տենց սաղ քաղաքի պլակատները մերը լինի, օպերայում էլ, ներսում էլ դաժե կպցնենք։ Կամ ավտոբուս ունենանք։ Կամ ավտոբուս ունենանք սեփական։ Ճիշտն ասած, մենք մտածում ենք շատ կրեատիվ լինենք, ինքնաթիռ վերցնենք, բայց հիմա բոլոր ինքնաթիռները Աբու Դաբիում են մնացել բոլորին դեմ եմի, այս կռվի պատճառով չեն կարողանում ժամանել։ Դրա համար գտանք պրիմիտիվ ձև, կպցնում եք ձեր մեքենաներին, անվճար գովազդ է ծառայում, համ էլ, որ իրար փողոցում տենանք, իրար կճանաչենք։ Խոր չենք տալի սիգնալ տալ, ուղղակի պատուհանը իջացնում ենք, ձեռով ենք անում, իմանում ենք, որ բոլորին դեմ է մարդու մեքենա է։ Այս վերևի մասում ինձ թվում է արժի։ Կարաս, բայց նես կպցնես, որ բան չլինի։ Արդեն հաղթել ես։ Արդեն հաղթել ես, ասեմ է։ Անասուն։ Այն անասուն պահը կպահես, էլի։ Որտեղ խոսքի սրանից հետո եթե ես անասուն չեմ ասեմ, մարդիկ չեն հավատա, որ սա բնական է։ Օ, շատ սիրուն է, շատ սիրուն։ Ասեմ էսի որտեղ կպցնենք։ Դե տուր ես կպցնեմ։ Ամենը Ահա, լավ է։ Ստաֆերում հայտարարություն են տալի, երկու բան են բան գալի, վարչապետի թեկնածու և պատգամավորի թեկնածու։ Ապա ինձ թվում է, ստես եմ իդեա ունենալու են սրանք, որ քաղաքական բան չես կարող անես։ Բայց արի փորձեմ։ Արա սրանցը կոմպին առանձին է, չէ՞ գրանցում։ Հա, հա։ Դե հաշվի առնելով, որ մենք դա ուղղակի հավեսի համար ենք անում։ Չէ, Այսինքն հավեսի համար։ Ոստելու ես Facebook-ով, apply now։ Էլի կփաս։ LinkedIn-ով դնելու ենք apply now։ Որ գրանցվեն։ Այո, ու ես էսի вообще կատակով չեմ ասում։ Գրանցումը սենց է, ոչ թե CV են ուղարկում, այն համակարգի հղումն ենք դնում։ Հղումը տալիս ենք, ասում ենք մտեք, բան արեք ստեղ։ Անցեք մի հատ։ Հա, բան արեք, դա արեք այդ մարդը։ Աշխատավարձ։ Բաց է, բոլորին դեմ եմ շարժում, ախպեր։ Հələ։ Չգիտեմ, սպասեք, հա։ Վեբսայթը դրել եմ, մարդ չի, չի էլ ուզում քաղաքականությամբ զբաղվի, ու այս իր համար քաղաքականությամբ զբաղվել չի։ Այս իր համար 100 օր պետությանը ծառայելու բանը, գալիս է 100 օր էդի անում է, ու ինքը գնում է։ Ինքը նպատակ էլ չունի, հա, ինքը նպատակ էլ չունի քաղաքականության մեջ մնալու, բայց ինքը ուզում է, որ այս երկրին լավ լինի, ինքը հավատում է այս իդեային, ասում է, ախպեր, ես 100 օր գալիս եմ ծառայելու, սա քաղաքականություն չի, ինձ քաղաքականություն զբաղվելու բան մի տվեք, կոպիտ ասած։ Ես էսի անում եմ, 100 օր հետո ես գնում եմ, չեմ մնալու քաղաքականության մեջ, բայց ոնց որ այս ռեսետին մասնակցում եմ, ես էլ սենց եմ ծառայում երկրին, ինքը անկուսակցական, կոպիտ ասած։ Չկա, ախպեր, այդպես մարդիկ չկան։ Կամ իրանք կան, բայց իրանք լուրջ աֆիլիացնելու այս մեր պրոցեսին ինչ-որ մի բանի հետ, պրոստ ասել, որ սա վարչապետի թեկնածուն, դու ինչքան ուզում ես թափանցիկ կարած լինես, դե գիտես ինչ են ասում, որ էսի գլխից պլանավորած բան ա եղել։ Կամ տենց բան առնելու, կամ էլ явный ինչ-որ մեծ թեկվածություն։ Ինչ-որ մի հատ հայտնի ինչ-որ մշակույթի գործիչ կամ ինչ-որ հայտնի բան, բիզնեսի մարդ, որը չի մտել այս քաղաքական բաների մեջ, կամ ինչ-որ IT-ից ինչ-որ մի հատ հայտնի տիպ։ IT-ից հայտնի տիպ չկա։ Հանրային հայտնի։ Հանրային հայտնի, հա։ Որ ախի չի այդ մարդիկ այդ հանդարտ իրանց գլուխը դնեն ցավի։ Իրենք չեն դնելու, իրենք այդ օրը այդ հավես որ ֆռան էս խոսքի։ Հա, հիմա չեն դնի։ Արա, մյուս խնդիրները դա։ Որ հիմա ոչ մեկ չի դնելու։ Ես մտածում եմ, պիտի ընտրությունները անենք մեր։ Ասենք, այս մարդն է։ Եթե չհամաձայնվի, հաջորդը, չհամաձայնվի, հաջորդը, չհամաձայնվի, հաջորդը։ Արա, հետո մեր